պատասխանելու ձեզ եւ ես այդ իրավունքից անպայման կուղեք։ Անտալիայում տեղի ունեցող եռակողմ հանդիպման ժամանակ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարը պարբերաբար նորից հիշեցնում էր, որ պետք է սահմանադրությունը փոխի Հայաստանը, նաև ԵԱԿ Մինսկի խմբից դուրս գա։ Ինչի մասին է խոսում անդադ, որ Ադրբեջանը չի գնում խաղաղության ու պարբերաբար այս խոչընդոտներ ստեղծելով տորպեդահարում է խաղաղության գործընթացը։ Ես կարծում եմ, որ դա ժամանակավոր բնույթ է կրելու, որովհետև դրա պատասխանը լեգիտիմ է եւ հստակ է։ Հայաստանի կողմից, Հայաստանի արտաքին գործերի նախարարի կողմից հնչեցված պատասխանը, կարծում եմ, բոլոր այդ մտահոգությունները փակում են, որ վարչապետն է դրա մասին խոսեց ազգային ժողովի ամբիոնից, բոլոր այդ խնդիրները քննարկել են, բոլոր այդ խնդիրները լուծումներ ունեն, բոլոր այդ խնդիրների մեծ մասը հասցեագրված է խաղաղության արդեն իսկ համաձայնեցված պայմանագրի մեջ, եւ ես կրկնում եմ, որ կարծում եմ ադրբեջանական կողմը մի փոքր ինչ անակնկալի է եկել այս մեր համաձայնության հետ կապված։ Պարոն Սիմոնյան, քանի որ վարչապետը ամբիոնից այդ սահմանադրության փոփոխության մասին, նոր կներես, չլսեցի։ Վարչապետը ամբիոնից սահմանադրության մասին հայտարարեց, նախկինում էլ էր ասվել, որ այն մեկնաբանելու իրավասություն ունի բացառապես սահմանադրական դատարանը, եւ այդ մեկնաբանությունը անկախության հռչակագրի մասով տրված է սահմանադրական դատարանի կողմից, եւ ամեն ինչ դրանով արդեն ավարտվում է, այսինքն այն խնդիրները, որոնք Բաքուն է բարձրաձայնում, դրանով փակվում են։ Սա արդյոք նշանակում է, որ քաղաքական առումով դիրքորոշումը հստակ է, որ ինչ սահմանադրություն էլ Հայաստանը առաջիկայում ընդունի, անկախության հռչակագիրը, հղում անկախության հռչակագրին նախաբանից չի հանվի։ Ես դուք այնց վերացական հարց եք տալիս, ասենք, չէ, շատ եթեներ, չէ, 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 եթեներ, բայց ես չեմ գրում, չէ, կամ մենք հիմա, չէ, տեսեք, մենք նախ սկսեմ նրանից, որ այդ հարցը ի սկզբանե տեղին չի, որովհետև մեր այդ ադրբեջանցիները որ ասում են, դա իրանք ասում են միգուցե քաղաքական որևիցե, լսի մի հատ հարցից, կարամ հարցից պատասխանեմ։ Իրանք դա ասում են պարզ պատճառներով։ Հայաստանի Հանրապետության սահմանության մեջ, որպես նաև իրավաբան եմ ձեզ ասում, կա այն, ինչի մասին այնտեղ գրած է։ Մի րոպե, կա այն, մի րոպե, դա գրած է, ինչ որ գրած է։ Այլ բան, թե հղում կլինի, չի լինի, ես այդ քննարկումների մասին որևիցե բան չգիտեմ ու որևիցե մեկը հիմա չգիտի։ 2020 թվականի, որ կորոնավիրուսը նոր սկսվել էր, մենք զբաղված էինք սահմանադրությամբ փոխելով։ Բայց ես ուրիշ բան էի հարցնում, ես հարցնում եմ անկախության հռչակագրին հղումը նախաբանից։ Ես չգիտեմ, ասում, բայց ես պատասխանեցի, Շողիկ ջան, ասում եմ, որևիցե մեկը այդ հարցին քեզ հիմա չի կարող պատասխանել։ Ինչու՞։ Եթե սահմանադրական նախ, որովհետև ես դա չեմ քննարկել։ Չէ, եթե սահմանադրական դատարանը ասում է, որ որևէ տարածքային պահանջ այն չի պարունակում, եւ դուք էլ նոր ասացիք, ինչ գրված է, գրված է, այսինքն Ադրբեջանի մեկնաբանությունը, դա Ադրբեջանի մեկնաբանությունն է։ Այդ դեպքում ինչու պետք է առաջանա անկախության հռչակագրի հանման հարցը։ Շողիկ ջան, բայց ով ասեց, որ հանվելու է։ Ես ասել եմ, որ հանվելու է, դե արի, դու հիմա ապրիորի հարց ես տալիս, դու ինչ որ վերացական բան ես հարցնում, ապագայի հետ կապված, որի հետ կապված ես քննարկում չեմ ունեցել ու մենք քննարկում չենք ունեցել։ Իսկ դուք անձամբ ինչ եք Սահմանադրության հետ կապված, որ եթե սահմանադրությունը փոխվի, ապա Ադրբեջանը եւս պետք է իր սահմանադրությունը փոխի։ Այդ ինչ ասի, սկզբից ինչ է։ Եք այդ մասին խոսել, որ եթե սահմանադրության պահանջ է ներկայացնում Ադրբեջանը, իրենք նույն ձևի, նույն տրամաբանության մեջ իրենք նույն խնդիրը ունեն։ Եթե իրենք հնչեցնում են նմանատիպ բան, հա, դրա ավելի վատ տարբերակը, որտեղ նաև Վրաստանի, Ռուսաստանի, Հայաստանի տարածքը ենթադրվում է, եթե հիմա խոսում ենք ենթադրությունների մասին, այդ նույն բանը կա իրանց սահմանադրության մեջ։ Ես կարծում եմ խնդիրը ուրիշ բանի մեջ է։ Ես վստահ եմ, որ խնդիրը կայանում է նրա մեջ, որ տարիներ, տասնամյակներ շարունակ պետությունները, թե մեր պետությունը եւ թե Ադրբեջանի պետությունը, իր տենց քաղաքական համակարգի ամբողջ կառուցվածքը հիմնված է եղել մեկը մյուսի վրա, մյուսին ատելու եւ մեկը մյուսի վրա հարձակվելու կամ մեկը մյուսին որպես սպառնալիք ներկայացնելու մեջ։ Հայաստանը շատ ցավոտ ձևով իր ժողովրդավարության, իր ժողովրդավար ձևով ուժեղ իշխանություն ունենալով հանդերձ, ուժեղ նկատի ունեմ ընտրված իշխանություն ունենալով հանդերձ, այդ բարդույթները, հա, այդ Սերժ Սարգսյանների, բան մնացածի այդ հայտարարությունների, այդ ես իրանց անվանում եմ հոմո սովետիկուս, հա, այդ սովետական այդ նոմենկլատուրայից եկած մարդկանցով եւ այլ եւ այլ, այնուամենայնիվ կարողանում է մեր ժողովրդի գիտակցության հանդերձ նաև կարողանում ենք մենք այդ բանը փոխել, կոտրել, որ ժողովուրդ, պիտի ապրենք մեր տարածաշրջանում, պիտի ապրենք մեր հարևանների հետ եւ այլընտրանք չկա։ Ադրբեջանում կարծում եմ Հələ այդ քաղաքական կամքը կամ այդ գիտակցումը, այդ տրամաբանությունը չկա, որ պետք է, այո, հնարավոր է ապրել մի երկրում, որը ունի այն կարգը, որը որ ունի հիմա Ադրբեջանը, առանց արտաքին թշնամի ձևավորելու։ Իրանց համար իմ ընկալմամբ էդ է դժվարությունը։ Ոնց ապրել, ոնց պահել այդ իշխանությունը եւ չունենալ արտաքին թշնամի, որի վրա միշտ կարելի է բոլոր պրոբլեմների հետ կապված հղում կատարել կամ որով միշտ կարելի է սպառնալ։ Հիմա դուք մեզ բոլորով մեղադրում եք Հայաստանի, չգիտեմ, թուլացման, պարտության եւ այլ եւ այլի մեջ, միևնույն ժամանակ Ադրբեջանը իր ներքին շուկայի համար, մի նաև արտաքին շուկայի համար ձևավորում է, փորձում է, պարզա որ արդեն չի էլ ստացվի, ձևավորել մի Հայաստան, որը պատրաստվում է նորից հարձակվել իրանց վրա։ Այդ հայտարարությունները հիշում եք, հա, իրանց բանի հետ կապված, որ իբր հայկական կողմը կրակել է եւ այլ եւ այլ։ Դե, բայց մենք պետքա բոլորով, մենք հիմա, ես ձեր հետ խոսում եմ որպես նաև թիմակից, հա, որպես հայերով հավաքվել ենք, հարց ենք լուծում մեր երկրի համար, բոլորիս համար։ Մենք պետքա հասկանանք, որ այդ խնդիր ինքը եթե ուզենա, իրա կամքը լինի, կարելի է խաղաղության պայմանագիր, ասում եմ, մի տարի առաջ կարելի էր այդ խաղաղության պայմանագիր, երբ որ 15 կետ էր համաձայնեցված, երբ որ 10 կետ էր համաձայնեցված, կարելի էր այդ խաղաղության պայմանագիր։ Ոչ թե Ադրբեջանին թույլ չի տալիս, տեսեք, ես մի անգամ ասեցի, նաև ներքին օրակարգ, ես մի անգամ ասեցի, տենց սկսեցին փնովել բան ինչ-որ մարդիկ, ովքեր որ Facebook-ի առաջ տենց քաղաքականությամբ են զբաղվում, քաղաքականությունը դա առևտուր է։ Այդ առևտուրը միջպետական առևտուր, Ադրբեջանը կարող է առևտուր անել Ռուսաստանի հետ, Իսրայելի հետ, ԱՄՆ-ի հետ, Ֆրանսիայի հետ, նույնը պետք է եւ անում է ինչ-որ ձևով Հայաստանը, նույնը Վրաստանը, բոլոր երկրները դա անում են։ Այդ առևտրի տրամաբանության մեջ ինքը այդ պահը համարել է ոչ ճիշտ։ Հիմա մենք իրավիճակ ենք ստեղծել, որտեղ իրոք ամբողջ աշխարհը ասում է, լավ, եղբայր, համաձայնեցված է, չէ՞, 17 կետը, բա ինչի՞ չեք ստորագրում այդ բանը, ու մենք պետքա շարունակենք։ Սահմանադրության այո, ասում է դրա լսեք, տեսեք, չէ, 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 լսեք, այդ ողջունելը դա քաղաքական մեսիջ է։ Ոչ մեկ չէր գնալու, չէ, պայմանական X երկրին, ասեր, բա դու իմիջիայլոց 20 հոգի ողջունեցին, դու ինչի՞ չողջունես։ Այդ ողջունելը քաղաքական մեսիջ է, եղբայր, կնքի այդ պայմանագիրը, եղբայր, պետք չի սեն շարունակել։ Էլ չեմ ասում այդ անձնական շփումների, Եվրամիության եւ տարբեր կառույցներում վերաբերմունքի ձևավորումը, դրանք բոլորը քաղաքականության մեջ մեսիջներ են պետությանը։ Ես հույս ունեմ, ես վստահ եմ, բայց նաև հույս ունեմ, որ չեմ սխալվում, որ Ադրբեջանը այդ ամեն ինչ շատ լավ գիտակցում է։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, նոր Նարեկը նաև հարցնում էր խաղաղության պատերազմի մասին։ Դուք հիշում եք, որ մենք 2020 թվականից հետո մենք առնվազն մի քանի անգամ, առնվազն մի քանի անգամ մենք կանգնած ենք եղել լայնամասշտաբ պատերազմի առաջ։ Մենք կանգնած ենք եղել։ Մեզ փորձել են ներքաշել 2023 թվականի սեպտեմբերին Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ արվածը ամենավերջին բան փորձերից մեկն էր Հայաստանի Հանրապետությունը ներքաշել լայնածավալ պատերազմի մեջ, որ ասում եք խաղաղություն, խաղաղություն, ժողովուրդ, այս քանից հետո, հələ մի հատ հիշեք 90-ականներին, խնդրում եմ հիշեք էլի, բացեք, դու լավ հիշողություն ունես, փորձառու լրագրող, դուք էլ շատ չէ հիշեք հələ էլի, 91, 93, 94 թվականից հետո, հələ մի հատ հիշեք, երբ որ հակառակ իրավիճակներ, թե ինչ էր կատարվում եւ ինչ իրավիճակ էր եւ ինչ շարունակություն ունեցավ եւ ինչ արեցինք մենք, ու հիշեք ու համեմատեք եւ ասեք, հիմա մենք այս պատերազմից 21, 20 թվականից այս կողմ արդեն 4 տարի է անցել, ինչ առավելություն, ինչերի ենք հասել եւ ինչ արդյունքներ ունենք։ Հիշեք ինչի մեջով ենք անցել։ Հրապարակի կետ 17 կետը, էլի։